Հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, երեկ հրապարակվեց պարետի նոր որոշումը, այսինքն նախորդ որոշման մեջ, 27 որոշման մեջ իրականացվեց որոշակի փոփոխություններ և հրապարակվեց գործնեության այն տեսակները, որոնք արգելված չեն։ Ինչպես նախորդ անգամ նշել էի, փուլային տարբերակով պարետական կողմից վերլուծվել են և իհայտ են եկել այն նոր իրավիճակները, որի արդյունքում որոշում է կայացվել որոշ գործնեության տեսակներ թույլատրելու իրականացնել Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում։ Մասնավորապես կուզեմ նշել հիմա այն գործնեության տեսակները, որոնք արդեն իսկ թույլատրվում են, և այն կառուցվածքը և այն նոր կանոնները, որոնք գործում են այս գործնեությունները, տնտեսական գործնեությունները Հայաստանի Հանրապետության տարածքում իրականացնելու համար։ Երեկվա որոշմամբ արդեն իսկ թույլատրվում է իրականացնել պոլիգրաֆիական գործունեություն, թունաքի մինդկատների արտադրություն, քարերի սղոցում և հարդարում մետաղե շինարական կոնստրուկցիաների արտադրություն, էլեկտրահաղորդալարելի միացման սարքվածքների արտադրություն և արդյունաբերական մեքենաների և սարքա որանքի տեղադրում։ Դա մշակող արդյունաբերության հատվածում։ Նաև մենք ունենք նոր գործնեության տեսակ, այսինքն որը թույլատրվում է մեծածախ առևտրի հատվածում, դա մեծածախ առևտուր վարձատրությամբ կամ պայմանագրային հիմունքներով բացառությամբ մի քանի ենթատեսակների, և այդ ենթատեսակները արդեն իսկ ներկայացված են գործող հավելվածում։ Ունենք նաև գյուղատնտեսական մեքենաների սարքավորումների և դրանց պահեստամասերի մեծածախ առևտուրն է թույլատրվում, ոչ մասնագիտացված խանութներում մարածախ առևտրի որոշ տեսակներ, որի հետ կապված կտամ լրացուցիչ պարզաբանում, թե որոնք են վերաբերվում ոչ մասնագիտացված խանութներում դա մարածախ առևտրին վերաբերող, դրանք հիմնականում վերաբերվում են այն հանրախանութներին և այն խանութներին, որտեղ գերակշռող մասը սնունդ, ծխախոտ, խմիչքներն են, և դրան զուգահեռ իրականացվում է վաճառք այլ տնտեսական պարագաների և կենցաղային ապրանքների։ Նաև միևնույն ժամանակ տեղեկատվության և կապի հատվածում մենք ունենք նոր գործնեության տեսակների ավելացում, մասնավորապես գրքերի հրատարակությունն է, հեռուստատեսային ծրագրերի արտադրության և հետա արտադրական գործնեության տարածման մասով, որոշ գործնեության տեսակներ, որ նախկինում սահմանափակված էին, ներկայումս արդեն իսկ գործում են, այսինքն թույլատրվում է, և սպասարկման ոլորտում նաև ունենք այդ նոր տեսակներ գործնեության, որոնք արգելված չեն, այսինքն սահմանափակված չեն այս պահի դրությամբ, դա արհեստակցական միությունների գործնեությունն է, համակարգիչների և կապի սարքավորանքի նորոգումն է, կենցաղային էլեկտրոնային սարքավորումների նորոգումն է և կենցաղային սարքերի տնային այգեգործական գույքի նորոգումն է։ Ձեր ուշադրությունը կուզենամ ներկայացնեմ այն հանգամանքին, որ նոր որոշմամբ, այսինքն այս փոփոխված որոշմամբ սահմանված է նոր աղյուսակ, աղյուսակը բաղկացած է 5 սյուներից, և յուրաքանչյուր սյունը դա կոնկրետ, այսինքն գործնեության տեսակ է, և գործնեության տեսակով պայմանավորված, թե ինչ մոտեցում և ինչ կանոնները գործում։ Առաջի սյունում ներկայացված է կոնկրետ գործնեության տեսակի կոդը, երկրորդում ենթադասն է, և եթե տեսնում եք որևէ գործնեության տեսակ, որը նշված է այդտեղ, և արդեն իսկ պետք է դիտարկեք երրորդ սյունը, որտեղ իսկ նշված է V կամ X արգելված, X-ը դա նշանակում է արգելվածն է, և դա կարմիր գույնով է, և V նշանը դա կանաչ գույնի, դա թույլատրված գործնեությունն է։ Եթե արդեն իսկ այդ սյունակում դրված է V նշանը և կանաչ գույնով է, դա նշանակում է այդ կոդով գործնեության տեսակը արգելված չի, սահմանափակված չի։ Հաջորդ սյունը, դա չորրորդ սյունն է, բացառություններն է, որովհետև կա գործնեության տեսակ, որ բաց է, բայց իր ենթադասին պատկանող գործնեության տեսակը հնարավոր է, որ բացառության ձևով արգելված լինի։ Այսինքն, եթե գրած է չկան որևէ արգել բացառություններ, դա ենթադրում է, որ այդ երկնիշ կոդի ներքո բոլոր գործնեության տեսակները, համաձայն նախարարի հրամանով սահմանված տեսակների, բոլորը ազատ են, բայց եթե կա որևէ նշում կոնկրետ գործնեության տեսակի կամ գրառում, դա նշանակում է, որ այդ տեսակը որպես բացառություն
սահմանափակված է։ Սահմանափակված է այն պարագայում, եթե երկրորդ սյունակում դա նշված է եւ երրորդ սյունակում նշված է որպես չսահմանափակված գործնեություն։ Եվ վերջի սյունակը դա արդեն կանոնն է, թե ինչ կանոն է գործում։ Կանոնները հաստատված են պարետի 27 որոշմամբ եւ հավելված 3-ով ներկայացված են, թե ինչ կանոններ են ներկայացվում եւ տարածվում են բոլոր գործնեության տեսակների վրա, ինչպիսի անվտանգության կանոններ պետք է կիրառեն գործատուները, որ ապահովեն իրենց աշխատողների անվտանգությունը եւ կանխեն համաճարակի տարածումը։ Մասնավորապես այդ կանոններին կա լրացուցիչ կանոններ, կոնկրետ այս նոր գործնեության տեսակներին։ Լրացուցիչ կանոնները հիմնականում երկու կանոն են, երկու նոր նախապայման, այսպես կարելի է դիտարկել, ավելացված է։ Նա առաջինը, որ գործատուն պետք է ապահովի կոնկրետ իր աշխատողների տեղաշարժը, այսինքն մեքենաներով կամ որևէ տրանսպորտային միջոցով, և երկրորդը գործի ժամը, աշխատանքի ժամին աշխատողները չպետք է դուրս գան այդ տարածքից, այսինքն կոնկրետ իրենց գործնեության վայրից։ Շատ կարևոր կանոններ են, քանի որ մենք ունենք որոշակի այլ սահմանափակումներ նաև տեղաշարժի հետ կապված և կոնկրետ հանրային տրանսպորտի հետ կապված, գործատուն, որը շարունակում է իր գործնեությունը կամ նոր է բացված իր գործնեության տեսակը, վերջինս պետք է ապահովի իր աշխատողների անվտանգ տեղաշարժը եւ միևնույն ժամանակ ապահովի, որ աշխատակիցները գործի ժամին, աշխատանքի ժամանակ չբացակային այդ տարածքից, որը կարող է հնարավորություն է լրացուցիչ ստեղծում վիրուսի համավարակի տարածման համար։ Հիմա մյուս հանգամանքը նշեմ, թե ինչպես կարդալ աղյուսակը բացառության դեպքում, եթե գործնեության տեսակը կոնկրետ արգելված է։ Օրինակ, եթե երկրորդ սյունակում գրած է կոնկրետ գործնեության տեսակ և երրորդ սյունակում նշված է X նշանը, այսինքն արգելված գործնեությունը, և չորրորդ սյունակում բացառություններում մենք ունենք կոնկրետ գործնեության տեսակ, դա արդեն իսկ նշանակում է, որ արգելված ամբողջ այդ բաժնի գործնեության տեսակից կա բացառություն, որը թույլատրվում է կոնկրետ իրականացնել։ Օրինակ, այս պարագայում պետք է դիտարկել, եթե կարմիր գույնով և X-ով նշած այդ նշանը դրված արգելված է, հաջորդ սյունակը բացառությունը արդեն իսկ ենթադրում է, որտեղ գործնեության տեսակի առկայության պարագայում դա թույլատրվածն է, և պետք է դիտարկել արդեն վերջի սյունակը, կանոնները, թե ինչ կոնկրետ կանոններ են գործում այդ գործնեության տեսակի վերաբերյալ։ Եվ մյուս նաև կարելի ասել ավելի հեշտացված մոտեցումը, այն գործնեության տեսակները, որոնք իսկ արգելված են, բայց բացառության սյունակում կա նշում, որտեղ գրված է դիմում հայտի հիման վրա։ Ինչ է դա նշանակում? Օրինակ, 13-3 կոդը մանածագործվածքի վերջնամշակում, դա իրենից ենթադրում է, արդեն նշված է, որ արգելված գործնեության տեսակ է, բայց հաջորդ սյունակում նշված է դիմում հայտի հիման վրա։ Կոնկրետ գործատուն covid19.gov.am կայքի միջոցով հարթակում կարող է դիմում հայտ ներկայացնել, որի հիման վրա պարետատունը կքննարկի շահագրգիր մարմինների հետ, որոնք պատասխանատու են այդ կոնկրետ գործնեության հսկողության վերաբերյալ, ինչպես նաև այդ անվտանգության կանոնների հետ կապված, և կներկայացնի համապատասխան որոշումը, այսինքն թույլտվություն կտրամադրվի, թե ոչ։ Սա նոր մոտեցումն է, որը նաև ավելի հեշտացված է և էլեկտրոնային փաստաթղթա շրջանառության միջոցով շատ արագ կարգավորվում է, և կոնկրետ գործատուն, որը ունի բացառության մեջ նման հնարավորություն դիմում հայտի միջոցով, որ կարող է դիմել և ստանալ թույլատվություն, կարող է օգտագործել այս հնարավորությունը և ունենալ համապատասխան թույլտվությունը կոնկրետ կանոնների պահպանմամբ իրականացնի իր տնտեսական գործունեությունը։ Ընդհանուր առմամբ այս որոշումը և նոր աղյուսակը ցանկ, այսինքն գործնեության տեսակներով շատ ավելի պարզ է։ Ես նշեցի արդեն իսկ այն գործնեության տեսակները, որոնք թույլատրվում են, այսինքն
ինչպես նշել էի, փուլային ձևաչափով, ներկայումս նաև քննարկվում են այլ գործնեության տեսակներ, որոնք հնարավոր է միգուցե մի քանի օրից կամ մի շաբաթվա ընթացքում կախված համաճարակի տարածման իրավիճակից, և նույնպես նորից որոշումներ կկայացվի, և համապատասխան այդ որոշման մենք կունենանք ավելի նոր գործնեության տեսակներ և ավելի թուլացված ռեժիմ կարող է լինել, բայց միևնույն ժամանակ կուզենամ նշել, որ դա կախված է կոնկրետ իրավիճակից, կոնկրետ համաճարակի, թե ինչ իրավիճակ մենք ունենք այս պահին, այսքանը։ Պարոն Սիմոնյան, ձեր թույլտվությամբ